ստայնիշ պես տեսնում եք արագ քայլերով մոտենում են ակցիայի մասնակիցներին ըստ երևույթին նրանց բերման ենթարկելու նկատառումներով Արդեն իսկ ինչպես տեսնում եք նույն սկզբունքով քաղաքացիներին քաշելով եւ ուշ կիրառելով բերման են ենթարկում նրանց առանց որևէ պատճառի որևէ պատճառաբանություն ներկայացնելու քաղաքացիներին Ֆիզիկական ուժ կիրառելու միջոցով առանց պատճառաբանության միանգամից փոխում են մեքենաները։ Ինքն ամենուրում ասել որ հիմա ենթարկված քաղաքացին պարզապես քայլում էր այգու տարածքով եւ որևէ գործողություն որպես այդպեսին չէր իրականացնում։ Ձեզ ինչի՞ համար են բերմանում։ Հանգիստ տարի։ Ահա մենք ես դինեմ ես ու բրթում ես ներսում հետո բաս